Քյոթահյացի փոքրիկ թափառական երգչից ամենայն հայոց երգիվե հափար։ Կոմիտաս վարդապետը Սողոմոն Սողոմոնյանը ծնվել է Անատոլիայի Քյոթահյա քաղաքում, կոշկակարի եւ գորգագործի ընտանիքում։ Չնայած դրան Սողոմոնի ծնողներն աչքի էին ընկնում երաժշտական ունակություններով։ Կոմիտասը վաղ տարիքում զրկվեց ծնողներից, 1 տարեկան էր, երբ մահացավ մայրը, իսկ 11 տարեկանում կորցրեց հորը։ Կուտինա Իվանը հայր Դերցակյանը պետք է մեկներ Իջմիածին, եպիսկոպոս ձեռնադրվելու։ Կաթողիկոսի խնդրանքով նա իր հետ մի ձայնեղ որբ տղա պետք է տաներ Իջմիածնի հոգևոր ճեմարանում ուսանելու։ 20 որբ երեխաներից ընտրվեց 12-ամյա Սողոմոնը, նա ձեռնադրվեց սարկավակ, ավարտեց ճեմարանը։ Նրան շնորեցին աբեղայի աստիճան և տվեցին 7-րդ դարի նշանավոր բանաստեղծ շարականների հեղինակ Կոմիտաս Կաթողիկոսի անունը։ Ճեմարանում Կոմիտասը դարձավ երաժշտության ուսուցիչ։ Անտունի, կրունկ, ծիրանի ծար, ալ-ալյուղը, զինչ, ժողովրդական և հոգևոր, անձրև եկավ, լուսնակ, նանուշ, գութաներկ, հայր մեր, ով զարմանալի, այսօր ձայն հայրական, Էջմիածին նիհոր է, տեր ողորմյա, դաշտամուրային ստեղծագործություններ, 7 պար, մշո շորոր։ Նա շրջեց Հայաստանի շատ վայրերում գրի առնելով հազարավոր հայկական, քրդական, պարսկական և թուրքական ժողովրդական մեղեդիներ, կատարեց երգերի մշակումներ։ Կոմիտասը հավաքեց և գրի առավ ավելի քան 3000 հայկական ժողովրդական երաժշտության նմուշ։ Կոմիտասը սովորել է Բերլինի խոշորագույն երաժշտական կենտրոնում, պրոֆեսոր Ռիխարդ Շմիդտի մասնավոր կոնսերվատորիայում։ Զուգահեռ կոմպոզիտորը հաճախել է Բերլինի կայսերական համալսարանի փիլիսոփայության, գեղագիտության, ընդհանուր և երաժշտության պատմության դասախոսություններին։1915 թվական ապրիլին որոշ նշանավոր հայ գրողների, հրապարակախոսների, բժիշկների, իրավաբանների հետ ձերբակալվեց նաև Կոմիտասը։ Խոշտանգումներով ուղեկցվող բանտարկությունից հետո նա ակսորվեց Անատոլիայի խորքեր, ականատես դարձավ հայ ժողովրդի բնաջնջմանը։ Չնայած ազդեցիկ անձանց միջնորդությամբ Կոմիտասը վերադարձավ Պոլիս, բայց տեսած նա ջնջելի հետքեր թողել վարդապետի հոգեկան աշխարհի վրա։ Կոմպոզիտորի առողջական վիճակը վատթարացավ, տեղափոխվեց հոգեբուժարան։ Հայ երաժշտության հանճարը կյանքի վերջին 20 տարին անցկացրեց Փարիզի Վիլ Ժուիֆ Արվարձանի հիվանդանոցում։ 1935 թվականի հոկտեմբերի 22-ին մեծն Կոմիտասը մահացավ։ Հայ ժողովուրդը Կոմիտասյան երգին մեջ գտավ, ճանաչեց իր հոգին, իր հոգեկան ինքնությունը։ Կոմիտաս վարդապետը սկիզբ է, որ վաղ ճանչունի։ Նա պիտի ապրի հայ ժողովրդով, հայ ժողովուրդը պիտի ապրի նրանով, ինչպես այսօր, այնպես էլ հավիտյան։ Գառնի Մութաֆյան, ABC Media։